Ունենք երկու գլխավոր թեմա, խնդրեմ, բարոյական, բարեցես, շնորհակալություն, ես սկսում եմ ձերբակալվածների այս թեմայով, գիտեք Խաչատուրովն է ձերբակալված, իդեպ սոցցանցերում հետևեցի, այսինքն էլ տարածել էին, դա գրում են, ինչ գործ ունես այստեղ, գնա կռի վարա, գնա սահման, ասենք տեսեք ինչի են էլի վերածում, եւ այսպես բան աշխատանք է տարվում, հակառակորդություն, իրաց նման, ոնց որ կա, Չանաբյաններ, ձերբակալված 6-7 քանի հայաղապական դաշնակցության ակտիվիստներ, հա, ակտիվիստներ եւ մտավորական արվեստագետ, բժիշկ Արմեն Գրիգորյանը զարմանալի է, թե ինչու գնաց այս քայլին, որոնք տեսարանը տեսակ, չէ, ինչպես դա ինչ որ մարդկանց էր փորձում ա ցույց տալ եւ ինչու հատկապես այդ ձեռագրով այս ոճով ինչու գնաց այդ քայլին, խնդրեմ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Եվ ներողություն, սա վախի դրսևորում է, այսօր անդադ այդ հարցն են տալիս, թե վախ է, թե իսկապես վերջին հոգեվարքն է ապրում, ինչպես ասաց Անդրանիկ Միրանյանը։ Բնականաբար հոգեվարքի մեջ են իշխանությունները, շատ լավ հասկանում են, որ այս իրավիճակից այլևս ելք չկա։ Ես ձեզ ասեմ, միևնույնն է, ոչինչ չի ստացվելու իրանց մոտ, եւ առաջիկայում մենք, ես ձեզ վստահեցնում եմ, որ կազատվենք այս չարիքից եւ երկիրը կմտնի բնականոն հունի մեջ, չնայած նրա, որ այնպիսի ավերություններ են արել, որ դժվար թե առաջիկա մի քանի ամսվա մեջ հնարավոր լինի սա վերականգնել։ Դրա համար շատ լուրջ ջանքեր են պետք եւ պրոֆեսիոնալ մարդիկ են պետք, որոնք կարողանան երկիրը երկիր դարձնել։ Գիտեք, ես մի քիչ կողմնակից չեմ այն մտքերին, որ արտահայտվում է, որ պրոֆեսիոնալ մասնագետներ, բաներ հիմա պետք են առաջի պլանում, նրանք միշտ պետք են, միշտ պետք են պրոֆեսիոնալները, բայց առաջի խնդիրը, որ այսօր մեր առջև դրված է, սա քաղաքական խնդիր է։ Եվ մեզ պետք են քաղաքական առաջնորդներ, որպեսզի կարողանանք մեր հետևից քաշել նաև պրոֆեսիոնալներին։ Եվ խնդիրը քաղաքական, զուտ քաղաքական ճգնաժամի մեջ է գտնվում երկիրը, եւ սրա մեջ մեծ մեղք ունեն բոլոր այն մարդիկ, որոնք մտածում էին, որ պարլամենտական համակարգը այս տարածաշրջանում ավելի էֆեկտիվ կլինի։ Դրա ամենամեծ վտանգը նաեւ, որ պարլամենտական երկրներում անընդհատ առաջանում են ճգնաժամեր, եւ այդ ճգնաժամերը պետք է լուծվեն, եւ այդ լուծումները նորմալ երկրներում լինում են ընտրությունների միջոցով, եւ կիսանորմալ երկրներում լինում են այսպես փողոցային ճնշումների եւ հեղափոխությունների միջոցով։ Կարծում եմ, որ այս իրավիճակը կհասնի այնտեղ, որ իշխանությունները որպես ելք կառաջարկեն ընտրություններ, դա բնական է, որ կգնան դա հեսանքով, որովհետև Հայաստանում ով ընտրություն կազմակերպում է, նա ախտում է, այս իշխանությունները, ընտրություններ չպետք է կազմակերպեն, բայց բնականաբար ընտրությունները պետք է լինեն, որպեսզի ձևավորվեն նոր իշխանություններ, իսկ այս իշխանությունների համապատասխան տեղը վաղուց իրենց սպասում է, եւ կարծում եմ, որ իրենք կհայտնվեն այդ տեղում, իրենք լրացրել են բոլոր նորմատիվները, որը համապատասխանում է այդ համապատասխան վայրում գտնվելու առումով։ Հիմա իրենք փորձում են անտրամաբանական քայլեր իրականացնել, եւ բոլոր այն ակտիվիստները, որոնք խոսում են այս մասին, ձերբակալում են, դրանցից մեկը Արմեն Գրիգորյանն է, որը բավականին հայտնի անձնավորություն է, մեծ լսարան ունի, և եթե իրանց թվում է, որ ասենք Արմեն Գրիգորյանին ձերբակալելով կամ երկու ամիս, չէ, կարծեմ ժամկետով մեկուսացնել հասարակությունից ինչ-որ բան կստացվի, իրանք չառաջա սխալվում են, նրանց փոխարեն կգան նորերը։ Չէ, բայց մենք պիտի ամեն ինչ անենք, որ այս բանը տեղի չունենա, և օր առաջ, ժամ առաջ Արմեն Գրիգորյան ազատության մեջ լինի, մեկի հիվանդ մարդու քմաչիկով չպիտի մարդիկ հայտնվեն։ Եվ ոչ միայն, Արմեն Գրիգորյան, այլ բոլոր նրանք, ովքեր անօրինական ձևով քաղաքական հայացքերի համար ձերբակալվել են, բոլորը պետք է անխտիր ազատ արձակվեն, բայց գիտեք, խնդիրը նա չի, որ
ես պայն պետք է ես լուծումը տրվի։ Խնդիրը նրա մեջ է, որ ես երևույթը պետք է վերանա։ Գիտեք, ասենք ամեն մեկի համար գնալ պայքարել ինչ-որ փոփոխություն անելու, պետք է մի խնդիր լուծել, գլխավոր խնդիրը, պետք է գլուխը կտրել, որպեսզի այդ բոլոր խնդիրները լուծվեն շատ արագ։ Ճիշտ է, բայց նա պայքար բան պիտի լուծի, չհամարցակի անգամ այդպեսի բան մտածել։ Ֆիրմա, այդ շատ կարևոր է, այդ շատ կարևոր է, պետք է ամեն ինչ անել, ոչ մի ռոպե պետք չի դրա մասին մոռանալ։ Ես կարծում եմ դուք լավագույնս դա անում եք, ամեն անգամ դրա մասին հիշացնում եք եւ այսպես։ Բայց ինձնով չէ, էլի պիտի բոլորը ամենտեղ եւ այսօր էլ ես հատուկ, ասենք, իհարկե երեք խոսել եմ Աշոտ Մինասյանին, դիմեցի Սյունիքի համայն կապետերին, Արոշան Արոշանյանին, գիտեք, որ չավարտեց ամեն ինչ, բա ձեր համար այսպես պայքարել եմ, պիտի բոլոր առումներով միասնական լինեն։ Բոլոր առ չմտածեն, է, եթե Արմեն Գրիգորյանը այսինչ կուսակցությունից չի, այստեղից չի, դեն ձերները լվալ գնա։ Բա Արմեն Գրիգորյանը դատարաններից տուն չէր գալիս բոլորիդ համար։ Չի կարելի այդպես, եւ առաջին հերթին դիմում եմ, ասենք, հերոսացնում ենք ես, Արոշան Արոշանյան, ու՞ր ես։ Ես չգիտեմ, ես պիտի տեսանելի լինի իրանց պայքարը, իրանց ընդվզումը, դատարաններում գնալ, կողքին կանգնել, ի՞նչ է նշանակում։ Արմեն Գրիգորյանը դատարանում հարցը քննվում է, երեք մարդ է այնտեղ կանգնած։ Դե տեսնում եք, որ այսպիսի վիճակը ինչ ուզում անում է։ Դե չէ, ես համաձայն եմ ձեր հետ, որ պետք է պայքարել դրա համար, ընդհանրապես բոլորի համար է պետք պայքարել, բայց հիմա կոնկրետ եթե Արմեն Գրիգորյանի հետ կապված, ուղղակի պետք է դրա մասին ասել, որ իմանան երբ է դատը, որպեսզի մարդիկ կարողանան գնալ, որտեղ գիտեք հիմա խառն են, բոլորը բաների մեջ են, այս պրոցեսների մեջ են, բայց ես նորից եմ կրկնում, խնդիրը քաղաքական է, ես որպես քաղաքական կուսակցության ներկայացուցիչ, ես ուզում եմ նաև իմ մոտեցումները ասել կոնկրետ այս քաղաքական պրոցեսների մասին։ Շատերը խոսում են այն մասին, որ ընդդիմությունը լավ չի աշխատում, այս այնա եւ այլը եւ այլը, բայց տեսեք, այսօր հիմա ընդդիմությունը դուրս է եկել փողոց, կազմակերպում այս պրոցեսները, առաջի փուլը նրա մասին էր, որ այսպես ապակենտրոն ով ինչ կարող է, որտեղ կարող է թողանի, հիմա այդ բերեց իր էֆեկտը, որտեղ մարդիկ արդեն դուրս են գալիս փողոց, եւ հիմա տեսեք, ընդհանուր առմամբ դա կազմակերպել էլ պետք չի, երբ որ խոսում են այդ մասին, որ վաղը ենթադրենք հանրահավաք կա, արդեն 35-40 հազար մարդ է գալիս ներկայացնվում, եւ դա արդեն ուժ է, դա հիմնականում վախեցնում է այսօրվա ղեկավարների եւ մասնավորապես Նիկոլ Փաշինյանին, եւ շատ արագ օգնության հասան արդեն նրա այն տերերը, որոնք գտնվում են դրսում կոնկրետ, այո, իհարկե, եւ թուրքերը եւ միացյալ նահանգները եւ եվրոպացիները, այդ պատահական չի էս հրավերները բան եւ այլը, այսինքն բոլորը ասում են, որ գնա, խնդիր չունես, մենք կանգնած ենք քո հետեւը բան եւ այլը, բայց կարծում եմ Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ նույն բաները ասվել է Զելենսկուն ժամանակին, եւ Ուկրաինան այսօր ինչ վիճակում է, բոլորը տեսնում են, եթե ինքը ուզում է ինքը հայտնվի այդ վիճակում, թող գնա, եթե ուզում է, ցանկություն ունի, բայց ես կարծում եմ ինքը այդքան խելք ունի, որ չհայտնվի այդ իրավիճակում, եւ դրանից կբխեն որոշակի քայլեր։ Սա ճնշում է, եւ սրանից պետք չի հոգնել, պետք անընդհատ մեծանա այս թիվը, պետք է ժողովրդին անընդհատ հանել փողոց, պետք է ժողովուրդը պատրաստ լինի, այս պայքարը երկար պայքար է, դա կարճ պայքար չի, որ ասեմ, երկար նկատի չունեմ ամիսներով, այլ օրերի խնդիր է, այդ ճնշումը պետք է մեծանա, եւ պետք է դրա արդյունքում ձևավորվի, անցած օրը ես որ քայլում էի, շատերը մոտենում, հարցնում էին, ասում էին, ինչ անենք, ինչ է պետք անել, ինչ է լինելու, արդյոք սա կգնա մարտի 1, երկրորդ մարտի 1-ի բան, ես այդպես մարդկանց հարցնում էի, ասում էին, դուք ինչ եք կարծում, ասում էին, այո, սա կգնա մարտի 1-ի, որովհետև մարտի 1-ը իր համար սովորական երևույթ է եւ իրան հարազատ է այդ բախումը, բայց վստահ եմ, որ չի գնալու այդ երևույթին, եւ ավելի շուտ իրենք կգնան իրենց կարծիքով ավելի լավ տարբերակի, դա նաեւ որ կհրավիրեն կազմակերպեն ընտրություններ, գիտեք, իրենց այդ իրենց ոչի մեջ, այսպես ցինիկաբար կհայտարարեն, ժողովուրդն է մեզ ընտրել, ժողովուրդն է տերի իշխանության, թող ժողովուրդն էլ որոշի, հիմա ժողովրդի մի հատվածը փողոցում է, մի հատվածը տանը նստած է, եկեք կազմակերպենք ընտրություններ, թող ժողովուրդը որոշի, եթե կորոշի, որ մենք մնում ենք, մենք կմնանք, եթե դուք եք գալի, ուրեմն դուք եք գալի, հասկանալի է, որ սրա տակը էլի սատանայությունն է, որ եթե իրանք մնան իշխանության, իրանք կազմակերպեն,
Ուրեմն բնականաբար կկերծվեն ընտրությունները եւ կանեն ինձ ոնց որ իրանք են ուզում։ Մասնավորապես վերջերս երբ որ վարչապետը հրավիրել էր արտախորհրդարանական ուժերին, քննարկել են այդ հարցը, որ դաշինքով գնան ընտրությունների։ Այսինքն իրանք մոտ այդ դայեփումը, ինչքան էլ իրանք ասեն դա այդպես չի, դա հենց այդպես է ու ուրիշ տարբերակ չի կարող լինի։ Հիշենք այն ժամանակին, երբ որ փրկության շարժումը կազմակերպեց կազմակերպում էր այդ ընդվզումները, նրանք գնացին ընտրությունների, որովհետև ուրիշ տարբերակ իրանք չունեն, իրանք հասկանում են, որ սա ձև չի, այդ որ ասում են իրանք լավ էլ հանգիստ, իրանք հանգիստ չեն, իրանք շատ անհանգիստ են ու սրա վերջը իրանց համար լավ չի լինելու։ Հիմա ինչ պետք է անի ընդդիմությունը, կոնկրետ մեր պատկերացումով ինչ պետք է անի ընդդիմությունը։ Ես կարծում եմ, որ պետք է գնալ արդեն երկրորդ փուլը, երկրորդ փուլը պետք է լինի խիստ կազմակերպված, որովհետև մեզ սպասում են շատ լուրջ մարտահրավերներ, իսկ այդ մարտահրավերները պետք է դիմավորել այդ մարտահրավերներին շատ կազմակերպված ձևով։ Կազմակերպված կառույց պետք է լինի, մեր կարծիքով դա պետք է կոչվի փրկության կոմիտե, որը պետք է ստեղծվի, որի մեջ պետք է ներգրավեն բոլոր նախկին նախագահները, բոլոր վարչապետները, բոլոր քաղաքական կուսակցությունների ղեկավարները, որոնք ուզում են դրա մեջ լինել, եւ այն հայտի մտավորականները, որոնք ցանկություն կունենան դրա մեջ լինելու, եւ վեհափառի նախագահության պետք է հավաքել եւ հրճակել այդ կոմիտեի գոյությունը, որը որից հետո արդեն կգնա կոնկրետ քայլեր։ Այդտեղ պետք է կանչել այդ մարդուն ու ասել՝ տղա ջան, ինչ էիր դու ուզում անել եւ ինչի բերեցիր մեր երկիրը։ Ու հիմա դու մեզ այստեղ ես նստած ես մարդկանց, հիմա պիտի բացատրես, թե ոնց է սրատակից դուրս գալու։ Հետևաբար ինքը չունի դրա պատասխանը եւ ժողովրդի աջակցությամբ եւ այդ կոմիտեի կազմակերպվածությամբ շատ արագ կլինի իշխանափոխություն։ Սա իմ պատկերացումներն է, որ ինչի պիտի ժողովրդը անընդհատ շատ լինի փողոցում, որովհետեւ ամբողջ աշխարհը հետևում է դրան ու դրա արդյունքում կլինի իշխանափոխություն։ Ինքը արդեն իշխանափոխության ոտքը դրել է այդ ճանապարհին, ինքը գնալու է, բացառվում է իր իշխանության մնալ։ Ունենալով այսպիսի աջակցություն Եվրոպա, Ամերիկա, Թուրքիա, ինքը լավ հասկանում է, դրանք աջակցություն են այնքանով, որքանով որ կթույլատրվի նրանց։ Իսկ որ նրանց չի թույլատրվի, դա ակնհայտ է Ռուսաստանի պարագայում, որ Ռուսաստանը թույլ չի տա պարզապես, որ իր կարծիքով իր տարածքում թուրքերը միջամտեն։ Դա չի կարանի եւ դա թույլ չեն տա ռուսները, հետեւաբար գնալու է իշխանափոխության։ Բայց Ամերիկան, տեսեք, շարունակում է շատ հստակ հա ձևակերպել իրենց ուզածը ինչ է, այսպես ուրեմն լավագույն 100 գոհերի ցանկում գտնվող Բալտիմորի համալսարանի հանրային եւ միջազգային հարաբերությունների բաժնի գործատիվ ղեկավար Իվան Սարշա Շիհանը վաստակեցնող այսպիսի բան է հայտարարել. ԱՄՆ-ն պետք է խթանի Հայաստանի Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի կնքումը եւ զուգահեռաբար Թուրքիայի հետ հարաբերությունների լավացումը, անկամ եթե դա Հայաստանին արժենա նոր դիճումներ։ Միայն պարզ տեքստով ասում են, միայն դրանից հետո երկարաժամկետ հեռանկարում Հայաստանը կկարողանա ազատ արձակել ռուսական օրբիտայից։ Դե հասկանալի է, դա ամերիկյան քաղաքականություն է, ամերիկացիք միշտ նույն բանն են արել եւ հիմա շարունակում են անել եւ այդպես շարունակելու են։ Բայց պարզ է, որ իրանք դա չեն կարողանալու անել, որ ինչպես իրանք չկարողացան հիմա անել Ուկրաինայի հետ կապված, նույնը չեն կարողանալու անել ստեղ։ Իրանց ցանկություններն են, որոնք իրանք արտահայտում են։ Բայց ես ձեզ ասեմ, շատ մոտ ապագայում նույն քաոսը սպասվում է Ադրբեջանում եւ Թուրքիայում։ Դուք ուղղակի սա պետքա ֆիքսել, որ այդ երկու երկրներն էլ կապված են ու դրանց գլուխը այդ երկու մարդիկ են՝ Էրդողանը եւ Ալիևը։ Չկա Էրդողանը, չկա Ալիևը, երկու երկրում էլ ահավոր քաոս է սկսելու։ Այնտեղ այնպես ուժեր են իրար դեմ դուս եկած, որտեղ բացառվում է, որ Ալիևից հետո որևէ մեկը կարողանա այդ բուրգը բահի։ Դա բացառվում է, անհնար բան է։ Նույնը Թուրքիայում է, նույնը Թուրքիայում է։ Թուրքիայում ավելի վատ վիճակ է։ Էրդողանը, որովհետև որպես գիտեք, խարիզմատիկ լիդեր, ինքը իրականում ուժեղ լիդեր է, խարիզմատիկ լիդեր է, շատ։ Աթաթուրքից հետո այսպեսի դեպքը չի ունեցել։ Հիմա Իրանից հետո դու պատկերացնում ես Թուրքիայում ինչա կատարվելու։ Թուրքիայում ահավոր սարսափելի բան է կատարվելու, պարզապես մենք պետք է պատրաստ լինենք, որ մենք կարողանանք մեր իրավունքներին տեր կանգնել։ Որ մեզ կօգնեն այդ հարցում, ես կասկած չունեմ։ Մեզ կօգնեն մեր բարեկամ երկրները։ Բայց մենք պետք է։
Բայց մենք դրա համար պետք է պատրաստենք մենք։ Այդ բարեկամ երկրները պետք է տեսնա, որ Հայաստանում կա մի հատ հասարակություն, որը ուզում է դա անի։ Հիմա մենք ցույց ենք տվել, որ կա այդ հասարակությունը։ Տեսեք, ինչ մարդիկ են դուրս գալի փողոց, Հանրապետության նախկին նախագահներն են դուրս գալի փողոց, բոլորը ուզում են, որ իրավիճակը փոխվի, և դրսում էլ տեսնում են այդ ամեն ինչը։ Հիմա այս իրավիճակը կամաց-կամաց հասնելու է նրան, որ մենք ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում պատրաստ ենք լինելու մեր խնդիրները լուծելու։ Ես լավատես եմ, այդպես էլ լինելու, ես խնդրում եմ, որ մեր հայրենակիցները բոլորը մտածեն այդպես, որ եւ իրենց պարտքը համարեն, եւ իրենց պարտքը համարեն ընդամենը պետք է մասնակցեն, եւ այդ քանակությունը, որ ասում են, բան չի որոշում, շատ բանա որոշում, շատ-շատ բաներ է որոշում, եւ այդ քանակից հետո բխում է մնացած հարցերը, որի մասին խոսեցինք։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Ուրեմն հրաշքություն կուսակցության նախագահ Սարգիս Ավետիսյանը, պիտի խնդրեմ պարոն Ավետիսյան ձեր տեղը, հա, զիջ